ծննավարտել է Գագիկ Ծառուկյանի գործով նախաքննությունը, գործը կուղարկվի դատարան։ Խոսքը 6 տարի առաջ տեղի ունեցած խորհրդանական դրությունների ժամանակ ընտրակաշարժ բաժանելու գործին է վերաբերում, որով մեղադրանքի առաջադրվել 9 անձի, այդ թվում Ծառուկյանին ընտրակաշարժ տալը կազմակերպելու համար։ ՀՀ նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի որդու Արա Օսկանյանի վերաբերյալ քննչական կոմիտեում քրեական գործ է հարուցվել Խարդախության հատկանիշներով։ Հանցագործության մասին հաղորդում է ներկայացվել, թե Օսկանյանի որդին կալանքի տակ գտնվող գույք է վաճառել։ Կառավարությունն առաջարկում է բարձրացնել քնչական կոմիտեի քննիչների, այդ թվում նաև քնչական կոմիտեի նախագահ Արգիշ Տիկյանյանի ամսական վարձատրությունը ու նրանց ամսական հավելավճար տրամադրել պաշտոնային դրույքաչափի 92%-ի չափով։ Արգիշ Տիկյանյանը կստանա 1,916,000 դրամ աշխատավարձ։ ԱԱՍ-ն նախաքնության ավարտը հայտարարում Արադ Միրզոյանի ծեծի ենթարկելու դեպքով կանոնավորված անձանցից մեկի քրեական գործով։ Նշվում է, քաղաքացի միացել է Արադ Միրզոյանի նկատմամբ բռնություն գործադրողներին, ճեղքել նրանց շարքերը ու ոտքով հարվածել արդեն իսկ գետնին ընկած Միրզոյանին։ Քնչական կոմիտեի նախագահ Արգիշ Տիկյանյանի դիրքերի իշխանության ներսում մեղմացած այնքան էլ ամուր չեն։ Զոհվածին ծառայողների հարազատների վերջերս անցկացված բողոքի ակցիան հերթական ուժեղ հարված Ներքարամյանի դիրքերին։ Ոստիկաններով շրջապատված փախուստի կադրերի իշխանության ներսում բուրըն քննարկման առարկա են դարձել։ Փաշինյանի վերջին այցի ժամանակ Թիկնազորը անվտանգության տակ սահմանափակել է նաև ԶԼՄ-ների բուն աշխատանքը։ Թույլ չեն տվել, որ օթյակից լրագրողները լուսանկարեն ու տեսանկարահանեն Փաշինյանին, ավելի ճիշտ դա անեն կադրը մոտեցնելով, իսկ դահլիճի ներսում աշխատող օպերատորներին զգուշացրել են, որ շատ մոտիկից չնկարեն վարչապետին։ Այս օրերին ազգային ժողովում քննարկվում է կառավարության 2022 թվականի գործունեության հաշվետվությունը, որտեղ կան ուռճացված տվյալներ, որոնք չեն վերաբերում 2022 թվականի գործունեությանը, այլ ընթացիկ տարվան։ Օրինակ, բարեկային ծառայությունը նախորդ տարի գործել է ոչ թե 6, այլ 2 մարզում։ Ալեն Սիմոնյանի քաղաքացու դեմքին թքելու վերաբերյալ հաղորդման հիման վրա վարույթ նախաձեռնելն ակն հայտապորինի է։ Փաստինֆոյի հետ զրույցում ասել է Դանիել Լյոնիսյանը, նշելով, որ ցախ հայտարարություն է անձին ձեռքերով անշարժացնելը և դեմքին թքելը խուլիգանական արարք է։